հնարավորվեն։ Խնդրում եմ մի քիչ կանգնեք, զրուցեք, բայց խնդրում եմ հավաքը դադարեցնենք։ Ես ձեզ խոստանում եմ։ Ես ժողովրդին չեմ դավաճանի։ Սա առաջինը։ Երկրորդը, ես ձեզ խոստանում եմ։ Երբ որ կլինի անհրաժեշտություն, ես ձեզ բոլորիդ կհրավիրեմ հրապարակ։ Եկեք էսել մուտքերի վրա պայմանավորվեն։ Բայց խնդրում եմ հավաքը դադարեցրեք, շատ եմ խնդրում։ Այսքանը, ես հիմի նաև չեմ մնալու այստեղ, որ հավաքը շարունակվելու պատճառ չդառնամ։ Շնորհակալ եմ բոլորիցը։ Գնացի։